Դրա համար դուք ձեզ շրջապատեք ինչքան կարող եք խոնարհ ու հեզ մարդկանցով։ Տեսեք, որ աղջիկն ա, որ հեզ ա ու խոնարհ, կամ որ տղան ա, որ ձեր դասարանից ա, բան, ընկերեք հետ ա, հեզ ա ու խոնարհ։ Դուք դա հավանաբար կգտնեք ձեր եկեղեցում։ Ամեն մարդ, որ եկեղեցի ա գալիս, հեզ ու խոնարհ չի։ Ամեն մարդ, որ եկեղեցի ա գալիս, Աստուծո երկյուղը չունի, բայց դուք պետք է ընտրեք, եւ ես կհավատացնեմ ձեզ, երեխաներ, եթե դուք աղոթեք. «Տեր Հիսուս, ում հետ ես ուզում, որ ես իմ ժամանակը անցնեմ, Տեր Հիսուս, օգնիր», ինքը այդ ժամանակը, այդ մարդկանց կբերի ձեր առջև, ձեզ կշրջապատի իրարով, ճիշտ եմ ասում, եւ Աստուծո խոսքն էլ ձեզ կհասցնի։ Կամ հեռուներից կբերի, կամ մոտիկից կբերի, կամ էլ տեսնում ես մեկ էլ քո ընկերը սկսում է փոխվել։ Եւ դուք էլ այդ ժամանակ ձեր ընկերը, եթե տեսնում ես, որ վատ բան է անում, դուք էլ կարող եք հեզորեն, հեզորեն իրեն ասել. «Լսի, ասենք թե Անուշիկ ջան, ինչի ես սենց բան